Մենք խնդրեցինք ընդամենը 3000 լայք, որ ձեզ համար պատրաստենք the best of Տիգրան Արզականցյան բոցեր։ Փոխարենը մենք ողողեցինք 6000 plus լայքերով։ Դե ստացեք։ Քրիստոս հարեյավ եւ մեռելոց օրդնյալ է հայությունը Քրիստոսի։ Պետք է մենք ցիրիլնի նորմալ երգի։ Ես իմ ազատ կյանքը թողել էի, եկել էի, նրանց հանձնվում էի, որպես ասեմ, Цара. А, перфетто, перфетто. Ви виглядите як Челентано. Lasciatemi cantare. Я я. Sono italiano. Sì. Italiano vero? Vero, vero. Կարողա մի հատ ուրիշի կնգա բերեմ հետս մանկա չեմ հասկանում. Այսօր օրինական կին ունեմ, թողեք կնոջս այդ մանկա, ինչ եք ինձանից ուզում. Մեր երկրի այս վիճակը այսօր լավ լիներ, պայմանները մեր ժողովրդի համար ապահովված լիներ բոլոր ոլորտում, ամենակարևորը որ ունենք այսօր մեծ խնդիր անվտանգության համար, ես այսօր չէի լինի այստեղ ու չէի որոշել արտահերթ խորհրդական ընտրությունների մասնակցել։ Մենք պետք է վերլուծենք կատարված պատճառները, հասկանանք դրանց առաջացման գործինները և ամենակարևորը ձևավորել թիմ ու գաղափարաբանության որևէ մեր թույլ կտա։ Բոլոր գործընկերներին քեզ հետ կամ պարս, քեզ հետ կամ քեզ ցույց տալում, հասկանում ես, բացվում մարդկանց հետ, դու որտեղ մեջ ես կեղչ կա, դա մրա համար է բարձր։ Ինչ կա Տիգրան Արզականցյանից, ինչ ա նանում այս օրերին, որ ասեմ Դալայ Լամայի հետ հանդիպում կհավատաս։ Հա, հա։ Photoshop չէ։ Նեղացնում ես, մի հիանալի, մի արձակարգ հանդիպում էր։ Պարզ տնտեսության բարելավելու մենք չենք կարող մեր երկրի հոգսերը հոգսենք։ Մարդու զմա աշխարհի հետ չփի, տեղին նստած չի կարա ոչ մի բան կատարի։ Ես սիրում եմ ես գրեմ, ես կարում եմ, ունակ եմ։ Երբ սպասենք գրքի հրատարակությանը։ Դրա մասին շուտ ասելը, ես արդեն սկսել եմ։ Արդեն անուն, աշխատանքային անուն կա գրքին գոնե։ Ոչ։ Աշխատանքայինը չեմ էլ կասեմ։ Я хочу сказать, романтиком без нормально. Ну просто в своё время ты тебя романтику не показывали, романтический человеку ты не встретился. Поэтому судьбоносная судьба, понимаешь, показывать свою романтику и красоту. Ворочить есть. Карамасен им шурерն եմ փոխում մենակ, մեքենաներ, տարբեր բաներ, բայց ես ինձ չեմ կարա փոխեմ։ Հայաստանը չի կարող մնալ դրսից, թեկուզ մեր ռազմավարական գործընկեր պետության Ռուսաստանին կամ ՀՊԱ-ից։ Քևերում ոչ մեկ ոչ մի անգամ հրավարություն չեն տեսել։ Ես արել եմ քաղաքի տոն եմ նշել։ Եթե Արձականցյան Տիգրանը խանգարում է իրենցը, հասկանում ես, իրեն խմբին հաստատ չի խանգարում։ Հարկերն է ժամանակին մեր գործարանները մուծեն, որ կարողանանք մենք այսօր բուջեն պահենք։ Вчерашний шашлык не пошёл? Очень хорошо пошёл. Да. И вышел также хорошо. Нет, никуда не вышел. Այսօր խախտում են մեր երկրի սահմանը տարբեր ուղություններով։ Մեր անդունդը ուզում են խանգարեն, բայց մի կողմից էլ վատա, որ մենք փոքր ազգ ենք ու ծվրվում ենք։ Միայն օգնության անընկալող եւ ոչինչ չանող երկիր։ Որովհետեւ ես այն մարդն եմ, միշտ ինձ ասում եմ, ես մենակ սիրում եմ առաջընթաց, հետև չեմ սիրում նայել։ Մեր կուսակցության կողքն եմ, մեր կուսակցության խորհրդը որոշերա ես լինելու եմ վարչապետի տեխնացու, մենք որ հաղթեցինք, ես իմ աշխատելու փորձով, իմ հայրենասիրությամբ, իմ եղած գիտելիքներով կկանեմ մեր ժողովրդի կողքը, կանեմ այն աշխատանքը, որ կմնա պատմության մեջ։ Ական պետք է մենք ճիշտ կառույցով
հիմա ասեն ֆիքսենք գերտենք համակրում եք պարոն Արզակյանցյանի քաղաքացիական իրեն, հա՞։ Իրենեք ձայն տալու։ Որովհետեւ իշխական տղա է պետք կառավարի, տղա է որովհետեւ։ Դուք երևում է որ տղա է։ Պարոն Արզակյանցյանը։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը ինձ կընտրի Հայաստանի վարչապետ։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Ինչի մեջ ես մտնեմ, ինձ վրա վստահ են։ Եթե ես ինձ վրա վստահ չլինեմ, ոչ մի բանից չեմ մտնի։ Հա, պատահում է բաներ, որ հաշվարկը սխալ ալնում, ասում, ի բիվայդ ռուսյացա չուդիսա тоже бивает, ну, мои чудеса будут такие, которые меня будут удивлять самому хорошей стороны. Էտել կներեք, որ մի քանի բառ ռուսերեն ասացի։ Տեխնացուներն էին շատ, դրա համար ծվրվել էր ձայնը։